Es ist genial, Anushka. Es armasi norginina, kochfuma kirk. Es karmirki sakhachzerna. Kirk! Da, Pташka, страсть, страсть! Samson, e kin ce s-a num? Două fașist ce-s, o va ginin tenț hămum. Ginin piti să-ți nărpuțeam hămes, kankșankov, s nejnăștiu, s zamiraniem serță. Es malen, ci? Ha, держи. Իսմանից է նչեր? Հա, արի գնակ տեսնեք երեխուն հոբան չի եղել։ Մոնեք ուրիք? Մանը դուրս արի դեմ ինչ ա եղել։ Չէ, դուրս չեմ գա։ Մանը, հենց հիմա դուրս արի։ Ես դեմքդ պահեմ, Մանը։ Ձերքերդ իջացրու, Մանը։ Չէ։ Նարոտ, անուկ ուսպակոյցիս, ինչ եք վրա տվել ես երեխուն։ Հայելի, կարող է երեխեն նորը հասկացե, որ Շավոյի ու Ջուլիկի աղջիկնա, ավաչվա մարդկանց աշկերի մեջ նայի։ Սամսոն, ինչ ես անկապ դուրս տալիս։ Դուրս տալիս։ Մոնե քուրի կներես, քանի որ բոլորս ստեղ եք ու զուգարան ապահովը, ես միած զուգարան մտնեմ։ Մանե, արդեն ջղայնանում եմ, գիշերվա ժամը 3-ն է, առավոտը 6-ին պիտի արթնանամ, որ խաչապուրի թխեմ, ասա տեսնեմ ինչ ա եղել։ Ուզուկ ա եղել քթիս։ Օ, Բոժը, Մանե, կակայ տրագեդիա, ցավակցում եմ։ Մանե, ես բզուկի համար էի լացում, ուրախացի, քեզ մեկը սիրահարվել ա։ Տանաշը սիրտս կանգնեցի ա։ Բայց վաղը ոնց եմ գնալու դասի ես պզուկով։ Պզուկը էլի։ Պսպշե, Ջուլիա, եթե քեզ քո տեսքը չի հետաքրքրում, էդ նի ազնաչայդ, որ բոլոր մարդիկ են էդպես։ Մանը նի պիրիժվայ, ես քեզ իմ կրեմներից կտամ, կկսես կթիտ կանցնի։ Մերսի, Լանա ճուճա։ Զդրաստի, տենց լավ չի, ասեր Լանա բաբո։ Է, ասում եմ Լանա ճուճա, մերսի Լանա։ Իդի, իդի կամ, իդի զար։ Լանա ջան, ինձ էլ այդ կրեմներից կտասը, մեջ կսաղ պզուկա, չեմ եք անում, չը տստեմ, առավոտ վերեմ կենու սաղ պրոստինա արունա։ Յախք, Շավո, յախք, արա կարողը դուք ես երեխում գողացել եք, բաբշե ձեզի նման չի։ Կարեմ ունես? Հա, չես տենում, դեմքիս կսացա։ Չէ, չեմ տենում։ Չես տենում, որովհետև չկա, չես նվիրել։ Մամ, պապ, ով կա ստեղ։ Ձենոլ, Ձենոլ, Ձենոլ! Սակսոյս պլուս… Ձենոլ, ես ինչ աստեք ատարվում։ Երեկ գիշեր ենք համ պատվեր այղել, սաղ գիշեր չեմ կնել։ Բա ես ով ա։ Շերջյան, չես հիշում, որ պսակվել եմ, մարդը սա։ Բա ինչ աստե անըմ,
Դե շեֆ, գործ այնքան շատ է, որոշեցինք մեղրամիսը ստեղ անցկացնենք։ Այն մարդա գնացեք, միտե նորմալ հանգստացեք։ Բա եղավ այս շեֆ ջան, ես որ թողեմ ես սաղ գործը ու գնամ մեղրամիս անցկացնեմ։ Բա իմ գործը ով անելու, ես ո՞ քեզ չեմ քաշելու։ Ես բան ասեցի, սիրտս լսվեց, հուզվեցի։ Լավ է, ձեզ ուրախ մեղրամիս։ Շեֆ ջան, բայց դու հանգիստ եղի, ես գործը սաղ անում եմ։ Ստեղից էլ պատասխանում եմ զանգերին։ Ապրես դինուլ ջան, բայց մի հատ ստեղ պատուհան բացի, թոստե մի հատ օդափոխվի էլի։ Samsung Plus? Ալյոթե ջան, ալյոթե բարեն ջան, հասցնասի դիմանիցի դրանցը։ Բարի լույս բալես։ Ահա։ Էս ապաչի նախաճաշ ես ուտում։ Ահա։ Բզուկը տանցել է աղջիկս։ Ահա։ Գիշերը լավ ես քնել։ Ահա։ Դասի գնում ես։ Ահա։ Վայ։ Ինչ ասեմ, պետք է ասես ահա։ Ահա։ Здравствуйте։ Ոй, բարև լանա։ Привет, мамы։ Հը, ո՞նց է մաշկդ։ Լավացավ, կրեմը օգնեց։ Հո, ոչ մի հետք չի մնացել։ Մերսի շատ։ Դա ладно, не за что, дарю։ Ես էլ եմ քո տարիքում եղել։ Շատ լավ քեզ հասկանում եմ։ Ոխ, մերսի։ Ինչ լավ է, որ ես տանը ինչ որ մեկը ինձ հասկանում է։ Լավ մանե աղջիկ։ Ես քեզ ծնեմ, կաթ տամ, անքուն գիշերներ ածկացնեմ, տուտուզդ լվանամ, պահեմ, մեծացնեմ, որ դու այսօր մի կրեմի համար լանային փաթաթվես ու ասես, ինչ լավ է, որ ես տան ինչ որ մեկը ինձ հասկանում է։ Լավ, անշնորհակալ։ Տենամումից ես բուֆետի փող ուզելու։ Ես 10000 դրամն էլ վերցրու քեզ բուֆետի փող։ 10000 դրամ բուֆետի փող։ Վայ, ես քո մեյքափը մաքրեմ, լանա աղջիկ, երեխուս ուզում է փողով առնի։ Բիրի, բիրի, մի ստիսնյայսյա։ Այդ փողը քեզ պահի, ես իմ երեխու կարամ բուֆետի փող տամ։ Լադնա, ոնց մաման ասի։ Դե տուր մամ։ Մի ժոպե։ Դու շատ ա մամ։ Վերջու։ 200 դրամ? Я бессильна. Ջան, դզեց։ Ծմերուկի համով է։ Ելես փոսի դրանք տելևիզորով ինչ կա։ 3 Ֆրանսիայի Մարսել քաղաքում ցուցադրվել է աշխարհի ամենամեծ կրուասանը, որն ունի 100 մետր երկարություն։ Նշեմ, որ սա Գինեսի գրքում գրանցվել է որպես նոր ռեկորդ, եւ խոհարարները պետության կողմից ապարգևատրվել են 120000 եվրոյով։ 120000 եվրո։ Այսօրը կոչոյի գյուղը։ Կարող է Ջուլիկին ասեմ աշխարհի ամենամեծ խաչապուրին թխի, գրասում Գինեսի գրքում ու թոշակ ստանանք։ Դերը վայելում են։ Մացել եմ իվար կյան, ես այդքան մեզ դուխով կա որդ ես ճարեմ։ Բլբուլյան է տարի։ Ասա շավող ոպար։ Սամսուն ինչ, ես միամիսը չես գալ իմ ֆիզկուլտի դասերին, որն է պատճառը։ Որովհետև ընկեր շավո, հոպարս ավարյա է տվել, հիվանդանոց էի գնացել։ Ոչ ես ասում։ Ես ավարիա եմ տվել ու հիմա հիվանդանոցում կոմայի մեջ պարկած եմ։ Ես ինչ ասի, Սամսոնիչ, գրուզի տարեցի։ Այ քոթոտ, չես կարում ես բան հորինես, որ իմ հետ կապ չունենար, ես հավատայի։ Խիչ ես գալի իմ դասերին։ Որովհետև որ գամ դասարանցիներից վրես ծիծաղալու են։ Ինչի՞ մար։ Որովհետև ֆիզկուլտից 0 եմ։ Հա, բայց որս ես նայում եմ, դու տեսքովը լես նման զրոյի։
Ու եթե շահունակես չգալ դասի, գնահատականդ է կլինի 0։ Բայց Շավո հոպարին, բոլոր գնահատականները գերազանց են։ Ես ուզում եմ դպրոցը ոսկե մեդալով ավարտեմ։ Եթե չեկար իմ դասերին, ոչ մի ոսկե մեդալ երես չես տենա։ Ասեմ ավելին, դաժե պլասմասից մեդալ երես չես տենա։ Լավ, էլի Շավո հոպար։ Ոչ մի լավ, էլի Շավո հոպար։ Եթե չես ուզում դպրոցում գնաս ֆիզկուլտի, ֆիզկուլտը կգա քո տուն։ Վարձատի սպորտային հակնվի, 5 րոպեից դասը սկսում ա։ Արագացա, դրան դեմը սպասում եմ։ Շուշը։ Ես ի՞նչ լավ ակցիաներ կան։ Արժի մի բան առնել։ Շնում ռոկատ կաշկի։ Չի ստացվում, Շավո հոպար։ Լավ։ Սա։ Սկսում ենք մկաները տաքացնել։ 1, 2, 1, 2 Հիմա դու։ Ես ի՞նչ մանումենտի կարուսելի ձեն ա։ Վերջի անգամ երբ է ձերքերի վարժություն արել։ Առաջին անգամ եմ անում, Շավո հոպար։ Լավ, հիմա քանիստ ենք անում։ 1, 2, 1, 2 Հիմա դու։ Կարծացի։ Չեմ կարում, Շավո հոպար։ Ո՞նց չես կարում։ Լավ, եթե չես կարում, մնա այդ դիրքում բադակայլ ենք անում։ Գնաց։ 1, 2 անել ես կարում թխես։ Բա, ով ա թխելուց խոսում, կյանքումդ գոնը մի անգամ բան թխած կաս։ Դա, կանիշնո։ Կալաբոգ տղետ հաշիվ չի։ Ենում հարազատ աղջիկն է եկել, քեզ համար քո սիրած կեքսերից եմ թխել։ Մամ, ես կեքս սիրում էի 5 տարի առաջ։ Ինչ սիրուն ծաղիկներ ես բերել, դպրոցում են, հա, երևի տվել։ Չէ, ես եմ հավաքել տուն գալու ճանապարհին, որ նվիրեմ ինձ։ Չէ, Լանային։ Մնի։ Ой, спасибо. За что, солнце? Որպես շնորհակալություն ինձ օգնելու համար։ Մանյուշ, գիտես ինչ մտքովս անցավ, ասում եմ երկուսով գնանք մոլ, շոպինգ մոպինգ անենք, հետո միտեղ կնստենք, սուրճ կխմենք, ինչ-որ մի համով կեքսիկով։ Ոխ, ինչ լովը, երկար ժամանակա մոլ չէի գնացել, էլ չեմ ասում, որ վերջին անգամ կեքս 5 տարի առաջ եմ կերել։ Գնացիք։ Պատասերը տող պիտի անի։ Մամ, վաղը կիրակի ա։ Взрослая женщина забыла. Гнати. Я взрослая женщина! Взрослая женщина! И ладно, я буду постоя! Имана ничего сану, Самсоныч. Верстмуся с Авеля, ускусмус хаята Авнель. Вот ничего, Амар. Ոնց ինչի համար։ Ֆիզիկական աշխատանք այ տղա։ Նայ, աշխատում է ուսի մկանը, վասվավ փակվավ։ Աշխատում է բիցեպսը։ Նայ, եկավ գնաց, եկավ գնաց։ Ու տերի ցեպսը։ Նայ, օփ, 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 օփ։ Գնա ջոստի փարապունքը։ 1, 2 Պես գողի։ Լավ, ավլիս կավելը։ 1, 2 Ուրեմն դες ինչ ես անում։ Վերցնում ես այս աղբը։ Ձեռները տայ սենց բարձրացնել, իջացնելով 1, 2
մեկ, երկու։ Տանում դուս կծում ես աղպամանի մեջ։ Մեկ, երկու, մեկ, երկու։ Շովը հոպար, բայց ինչի ասենց ծաներ։ Ինձ խես ասում, գնա հորը տասա, սաղ իրակերած մասերի ոսկորներն է մեջը։ Մեկ, երկու, մեկ, Լետարի։ Ես է տարթապել։ Գնացի։ Մեկ, երկու, մեկ, երկու, բիգո։ Մեկ, երկու, մեկ, երկու, ես կուղիվ, կուղիվ։ Սամսոնիչ, ես ինչ է վիճակըդ։ Աղպամանի մոտ գազածը չներկային, տոպրակի մեջի ոսկորի հոտարան հարցակվեցին վրես։ Բայց ոնց որ մի քիչ էլ տակդ ես, հա վախեցել։ Սամսոնիչ, ես ինչ է վիճակըդ։ Շավը հոպար ուղարկել էր աղպը թափելու, գազածած շները հարցակվեցին վրես։ Ես տղուս գործ ես դրե։ Բայ, նենց ասում գործ ես դրել, քո կերած մասերի ոսկորներն է տարել թափել, որուտում ես, հետո աղպը խիչ ես թափում։ Այ աշտորակալ, ես այդ հատուկ չէի թափել, այդ ոսկորների վրա մասեր կար, թողել էի, որ այդ ոսկորները գազես։ Հա։ Ես ճիշտ կծես, ի՞նչ ես խոսում։ Բայց ասա, որ սիրտդ ուզեց այդ ոսկորները։ Հոպ, շավը հոպար ինձ մարզում էր։ Ինչի մար։ Ոնց ինչի մար։ Տղայա, թո ուժեղ լինի, կոպված լինի։ Հա, ումա պետք է պարապելը, իմ տղեն առածետը իրա հոր նման ուժեղա։ Գիտես ինչ ուժ կա այս ձեռներիս մեջ։ Բայ, ամենակ ուժը չի, բա շնչառությունը, բա ոտքերի աշխատանքը։ Ի՞նչ ես խոսում, ի՞նչ շնչառություն, կարևորը ուժնա, քեզի որ մի հատ խփեմ, տեղում կպարկես։ Ախպեր գրազես գալի, առանց քեզ խփելու, չոքսնեմ գետնին։ Առանց խփելու։ Առանց խփելու։ Հարց չկա, արի գրազգանք։ Ինչի վրա։ Ինչի վրա ուզես։ Ինչի վրա ուզեմ։ Արագ մտածի։ Նայ, եթե ես կրեցի, դու ինձ տալիս ես 20,000 դրամ, բայց եթե դու կրեցիր, ես քեզ տալիս եմ 2,000 դրամ։ Ջա հասկացա, հետո չի ես քեզ պետք տամ 20,000 դրամ, դու ինձ 2,000 դրամ։ Իմ համար 2,000 դրամը քո նույն 20,000 դրամն է։ Լավ, քեզ նվաստացնելով ինձ համոզեցիր։ Նայ տղես, ոնց է սա պապատ, հոպարի տիրա սաղ ունես վածքից զրկը։ Սամսոնիչ, էսի վեկալ վիդեո նկարի, որ գցեմ TikTok։ Շավո հոպար, դու TikTok-ի էջ ունես։ Յավոս չունեմ։ Շավո, անհատական ֆիզկուլտ 2։ Ինչի 2, որովհետև մի հատ բացել եմ, պարոլը մոռացել եմ։ Դրա համար երկրորդ եմ բացել։ Լայ վերեմ անում։ Պատրաստ ես։ Հա, բայց հիշում ես, չէ՞, առանց խփելու։ Առանց խփելու։ Գնաց։ Սար, Սամսոնիս չես ուզում, չէ՞ սենց ըլնես։ Չէ, շավո հոպար։ Հետևորդներ ջան, եթե դուք է չեք ուզում սենց ըլնեք, հետևեք իմ TikTok-ի էջին, շավո անհատական ֆիզկուլտ 2, լայքեք իմ վիդեոները ու սպասեք նոր վիդեոների։ Ֆիզկուլտ պրիվետ։ 20,000 ըստ ու Սամսոն։ Աբրես ցամփոր։ Она сказала да. Почему ты не говоришь? Скаженька, мове. Джулия, привет. Вонцес. Менг лавинг.
Արեցիք ձեր շոփինգը։ Դա, դա, նայի իմ սիրուն մայկաներ ենք մեզ արել։ Ոպ։ Տելում եմ։ Ջուլիա, բայց դու մի նեղացի, մենք ես համարել ենք մայկա արել։ Լուրջ։ Կանիշնը։ Անդմիշտ խաչապուրի։ Ես ինձ ձեր եք արնում, հա։ Божу паси. Конечно, нет, Джуля. Наси на здоровье. Шат лавна, антир поли шора. Кокта горцем. Мам Нейлана ինձ ինչ լավ շորիկներ արել. Էս մեկը վաղը կհակնեմ, կգնամ ծնունդ. Մեկ էլ մի հատ լավ թանկանոց դեմքի կրեմ արել. Բնական է, դեղցի հումքով է պատրաստված. Բարով օգտագործես. Ես էլ իման են, չի? Դա! Ես էլ իման են, չի? Հա, շավո, արի գնանք տեսնենք հիմա ինչ է եղել. Մանե քուրիկ? Սուկի պատճարով խես ձերետ կելուխըտ կծեմ, ման է։ Մի հատ չէ, շատ։ Ես Մանեի հետ մի սենյակում չեմ քնի, շատ վախնալ տեսք ունի։ Ես ինչի է դեմքը սենց դուրս տվել։ Ադե, ասեցի էլի, ջոգել է ովքեր են իրացանողները, զազվել է դուս է տվե։ Լանայի նվիրած կրեմը կսեցի դեմքից, դուրս տվեց, հիմա ես ես դեմքով վաղը ոնց եմ գնալու ծնուտ։ Երիվի ալերգիա ունես, նո դի նի պիրիժվայ, ես կեզ ուրիշ կրեմ կտամ կկսես։ Պետք չի, քո կրեմները կեզ պահի, լանա տյոտյա։ Նի խոչշ նի նադա, նի բլագադարնայ է կազա։ Չիշտ ասմ, նի բլագադարնի կազախ։ Արա խուս չկպնիք, հիչ խեք։ Մամ, պապ, ես որ ձեր կողքն եմ ուզում քնեմ։ Մանե ջան, մի նեղվի, ես մածունով ընտիր ռեցեպտ գիտեմ բզուկների դեմ, կկսես դեմքիդ ամեն ինչ կանցնի։ Մածունով, մերսի շատ մամ ջան։ Ինչի համար բալես, ես քեզ շատ եմ սիրում։ Ես էլ քեզ եմ շատ սիրում, մամ ջան, կներես ինձ։ Մանե ջան, դու էլ ես ինձ սիրում, պապ ջան։ Հա, հա, սիրում եմ, այդ մածունը որ օգտագործես, տակը մի քիչ կպահես ուտեմ, հա։ Այն, ջոկեր։